Շայիր 2 Toyota Fortuner-ներից և 40 iPhone 11 Pro-երից մեկը։ Շուտով հայկական ավիաշուկա մուտք կգործի նոր հայկական ավիաընկերություն, այս մասին 3 ազգային ժողովում հայտարարեց Հայաստանի քաղավիացիայի կոմիտեի նախագահ Տաթևիկ Ռևազյանը։ Սակայն Տաթևիկ Ռևազյանը չասաց, թե որ ընկերության մասին է խոսքը։ Ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ խոսքը Fly Armenia Airways ընկերության մասին է։ Ըստ որոշ տեղեկությունների, ընկերության կառավարիչները բրիտանացիներ են։ Մեզ հայտնի դարձավ նաև, որ հունվարի կեսերին ընկերությունը Հայաստան կբերի մի քանի հատ Boeing ինքնաթիռ։ Ընկերությունը չվերթները նախատեսում է սկսել մարտի վերջից և մտադիր է աշխատանքի ընդունել օթանավ շահագործելու վկայական ունեցող աշխատողների։ Շուտով կարող է շուկամուտք գործել հայկական տեղական նոր ավիաընկերություն, որտեն արդեն իսկ հայտ է ներկայացրել Քաղաքացիական ավիացիայի կոմիտե ավիաընկերությունը գրանցելու նպատակով։ Ավիաընկերությունների ներկայացուցիչները տեղեկացրել են, որ պատրաստվում են ամառային սեզոնից իրականացնել 13 ուղություններով չվերթներ։ Հաշվի առնելով, որ ավիաընկերությունը նոր է բացվել, հնարավոր չի այս պահին կանխատեսել ուղևորահոսքը, բայց ավիաընկերությունը տեղեկացրել է, որ իրականացնել է շաբաթը 41 չվերթ, այսինքն տարվա ընթացքում ունենալու է 388,000 նստատեղ։ Միաժամանակ ավիաընկերությունը տեղեկացրել է, որ կբացի ավելի քան 200 աշխատատեղեր մոտակա ամիսների ընթացքում։ Այստեղ տեղին է ընգծել, եթե հնարավորություն կա հայկական ավիաընկերություն ունենալ և բացել 200 աշխատատեղ, ապա այդ դեպքում ինչու է քաղավիացիան իռլանդական լոուքոսթերին բերում հայկական ավիաշուկա։ Մյուս կողմից չի բացառվում նաև, որ ցածր բյուջետային ավիաընկերությունները լուրջ խնդիրներ կառաջացնեն նոր ստեղծվելիք ընկերության համար։ Ի դեպ, այս խնդիրը սկսել է մտահոգել ավիացիոն մասնագետներին։